քննադատելու համար կառավարությանը, կարող է խնդրի առաջ կանգնել։ Այ ասացիք, որ Գերմանիայից եկել եք եւ տեսնում եք այս տեսարանը ու ապշում եք, որ մի տեսակ ուտելիքի խրախճանք է Եղեռնի օրվանից հետո։ Սխալ օր է ընտրված։ Հաջորդ օրը պետք չէր կազմակերպել։ Կարելի էր մեկ շաբաթ հետո, բայց ոչ անմիջապես։ Սա սխալ օր է։ Քիչ առաջ նախարարը էկոնոմիկայի ասաց, դե տեսնում ենք մեր քաղաքացիներին դուր է գալիս, անում ենք, ինչ վատ է։ Չեմ կարծում, որ դուր է գալիս։ Մարդիկ այստեղ քայլում են մի մասը նայելու համար, ուղղակի տեսնեն, հասկանան ինչ է կատարվում։ Եվ այդքան էլ շատ մարդիկ չկան այստեղ, կարծում եմ։ Այո։ Սրա փոխարեն ինչ խնդիրներ արժեր լուծել, այ որպես կողքի հայացք ունեցող մարդ։ Շատ կենցաղային խնդիրներ կան, որ կարելի է լուծել, օրինակ։ Տրանսպորտային խնդիրները, ինչպես ասացի, Երևան քաղաքում, որպեսզի ճիշտ կազմակերպեն, վարորդները ուղևորների հետ խնդիրներ չունենա։ Կարող են ուրիշ երկրների փորձը վերցնեն, Գերմանիայի օրինակ, եւ ընդամենը պետք է ճիշտ կազմակերպեն։ Իսկ հեղափոխության ժամանակ էստեղ եք եղել, թե Գերմանիայում։ Դրսում եմ եղել, այո։ Դրսում եք եղել։ Այո, այո։ Չեք մասնակցել այսինքն։ Ասած էս հեղափոխություն ասվածը, այն մարդիկ, որ հիմնականում դրսի շատ նաև մարդիկ են մասնակցել եւ այստեղ չեն էլ ապրում, հետ են գնացել։ Հիմնականում իրենք չեն էլ ապրում այստեղ։ Այսինքն իրենց վրա մարդիկ են, որոնք իրենց վրա չեն զգացել հեղափոխության խոստումները, դրանք կատարվել են, թե չեն կատարվել։ Այդ մարդիկ, որ հիմա եկել են, ասեն, գիտեմ շատ մարդիկ երկար տարիներ դրսում են ապրել, այստեղի կյանքին ծանոթ չեն եղել խնդիրներին։ Եվ հիմա մեզ պետք է ամենակարևորը համերաշխություն, մենք շատ խոցելի ենք։ Եվ եթե մենք այս ձև շարունակենք, Արցախի նման ավելի մեծ կտոր մեր տարածքից կկորցնենք։ Այո, պետք չի, մենք պետք է համերաշխություն, համախմբվածություն մեկ գաղափարի շուրջ, որովհետև ցանկացած պահ, ասում եմ, մենք կարող է պատերազմական վիճակի առաջ կանգնենք, մեր թշնամին մեր այս իրավիճակից, ոչ համախմբված իրավիճակից կարող է օգտվել եւ նորից մեզ խնդրի առաջ կանգնել։ Դուք պատահական եք այսօր հայտնվել Ամիրյան փողոցում, թե գիտակցված գիտեք, որ տոն է եկել։ Լինելու է, ուղղակի ուզում եմ անցնել տեսնել ինչ, այո, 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 տեսնեմ ինչ ոնց են մարդիկ տրամադրված այսպես, ոնց կարելի է հաջորդ օրը Եղեռնից ապրիլի 24-ից միանգամից ոնց որ մարդ մի աչքով լացի, մի աչքով ուրախանա։ Ասենք մարդու սիրտն էլ չի բանանում, էլի, որ այսպես ուրախանալ հաջո։ Ու ինչ եզրակացություն արեցիք ձեզ համար այս տեսարանից։ Ոչ լուրջ, ես լուրջ չեմ վերաբերվում, այո, այս սխալ օր է կազմակերպված, ես ասում եմ։ Պետք է ավելի լավ բաներ եւ սիրով ասում եմ, համախմբվածություն է մեր ազգին պետք։ Նայում եմ ընտանիքներ են այդ քաղաքական հայացքների համար, հայր, եղբայր, եղբայրը եղբոր հետ լուրջ խնդիրներ կա, այդպես պետք չի մարդկանց բան անել։ Մի խոսքով, Այսինքն ընտանիքներում էլ է վեճ, քաղաքում էլ է վեճ, հասարակության մեջ էլ սևի սպիտակի բաժան։ Այդ այո, ընկերը ընկերոջ, եղբայրը եղբոր հետ։ Փոխանակ այս հարցերը լուծեն, իսկ համերգը կարևոր չի, ասում են շատ լավ է լինելու 20,000 մարդ է հավաքվելու։ Կարելի է մեկ շաբաթ հետո կազմակերպել, բայց ոչ այս հաջորդ օրը, հասկանում եք։ Կարծում եք դիտմամբ է այդպես եղել, քանի որ հիմա Թուրքիայի հետ այլ հարաբերություն։ Չեմ կարող ասել, դիտմամբ է, թե ինչպես, ինչից ելը, ճիշտ չեմ համարում, այո։ Շնորհակալ եմ։ Այո։ Ահա այս հայրենակիցը մեր ժամանել էր Գերմանիայի։